Ողջունում եմ բոլորից սիրելիներ ու ուրախ եմ, որ եւս մեկ առիթ ունեցանք Տիրոջ առաջ գալու, Տիրոջը փառավորելու, իրեն մեծարանք ու պաշտամունք բարձրացնելու։ Կարդում եմ հիմա 5 տակարանն է եւ ճիշտ է, դե առաջի անգամ չի, բայց այնուամենայնիվ տարբեր ժամանակներում տարբեր բաների վրա ես ուշադրություն դարձնում, մի փոքր ավելի տարբեր հասունություն ես ունենում եւ ուղղակի ժամանակ առ ժամանակ ապշում եմ մարդկանց անհավատության վրա եւ նորից միշտ էս տրավմաբանական միտքն է գալիս կամ միշտ հիշում եմ այն, ինչ որ մարդիկ են ասում, որ եթե Տիրոջ հրաշքը տեսնեինք, սա տեսնեինք, այս կանեինք, այն կանեինք, ուրիշ ձև կլիներ ու առաջին հայացքից մեր տրամաբանությունը, մարդկային տրամաբանությունն ասում է գուցե ճիշտ է իրապես ոնց որ Տեր Աստված, եթե մի հատ հրաշք անես, եթե մի հատ ինչ որ տեսանելի բան տեսնենք, ձայն լսենք, չգիտեմ, ինչ որ մի բան լինի, հաստատ շատ-շատերը դարձի կգան կապաշխարեն քեզ կճանաչեն։ Բայց թե 5 տականի օրինակները, այն ինչ որ տեսնում ես, ամենը ինչ որ Աստված արել էր եւ այն ինչ որ անում էր, թե ընդամենը մի քանի տարի հետո ինչքան այդ ամեն ինչը կարող են շատ հեշտ մարդիկ մոռանալու տային եւ նորից հին իրենց նույն ճանապարհների մեջ գնային։ Գիտեք, եթե իրապես Տերը մեր սիրտը չփոխի, երկնքից հրեշտակ էլ իջնի, երկնքից, չգիտեմ, ով էլ գա, ինչ էլ ասի, ինչ էլ ցույց տա, որևիցե մեր կյանքում փոփոխություն չի լինելու։ Դա ունենալու է ուղղակի ժամանակավոր էֆորիկ ինչ որ ազդեցություն, որ մենք տեսնելու ենք, կարծես հրաշք տեղի ունեցավ կամ ուրիշ ինչ որ մի բան, բայց դրանից հետո մենք շարունակելու ենք ապրել մեր սովորական կյանքով։ Ցանկացած բան, ինչ որ մեր կյանքում տեղի է ունենում, եթե այդ չի տանում դեպի ապաշխարություն, դեպի դարձ, այն որևիցե կերպով մեր կյանքում ազդեցություն չի ունենալու։ Ինչ էլ որ լինի։ Դրա համար իմ աղոթքս կլինի եւ իմ աղոթքն է իրականում, որ մենք խոսքի մեջ հաստատվենք եւ խնդրենք, որպեսզի Տերը փոխի մեր սիրտը։ Որովհետև եթե փոփոխություն եղավ մեր կյանքում, եթե Տերը մեզ վերստին ծնունդ տվեց, խոսքով աճելու ենք, խոսքով մեր կյանքում փոփոխություն է լինելու։ Որովհետև մնացած ուրիշ ինչ որ ցանկացած բաներ, ինչ որ մենք կպատկերացնենք, ստիպել, վախացնել, ուրիշ ինչ որ բաներ, այդ ամեն ինչ ուղղակի ժամանակավոր կարծես հարցի լուծումը տալու։ Դրա համար սիրելիներ, միշտ ճիշտ է, սա նորից թեմայի հետ կապ չունի, բայց ուղղակի սրա մասին ժամանակ առ ժամանակ մտածում եմ ու տեսնում եմ, որ շատ մարդիկ տարված են այս բանով։ Նույնիսկ հիշում եմ մեկ անգամ քարոզում էի Մասիս քաղաքում եւ մի քույր մոտեցավ, ասեց, գիտես Արտուր, ժամանակին Աստված հետս գերբնական ձևով էր խոսում, հիմա չեմ ուզում ասեմ, որ իրական չէր, դրա մասին չի խոսքը, չեմ պատկերացնում հիմա ոնց ա եղել, որովհետև իմ կյանքում երբեք Աստված գերբնական ձևով չի խոսել, չի արել, սակայն կան մարդիկ, կան հովիվներ նույնիսկ, որ հայտարարում են, որ հրեշտակ են տեսել, ինչ որ գերբնական բաներ են տեսել, իմ բանը չի այդ մարդկանց ինչ որ գնահատական տալ կամ ասել ճիշտ է թե սխալ է, խնդիրը ուրիշ բանի մեջ է։ Ասեց, բայց հիմա էլ նման բաներ կյանքից մեջ չեն տեղի ունենում։ Ասեց, ինչից կարա տենց լինի։ Ասի իրականում մի կողմից ուրախ եղի, որ նման բաներ չկա, ինչի, որովհետև մենք, երբ որ մեր մանկական տարիքից հասունանում ենք, այլևս կարիքը չունենք ինչ որ գերբնական բաների կամ ինչ որ հատուկ բաների, որով որ մենք պետքա Աստծո ձայնը կամ Աստծո խոսքը զատենք կամ լսենք։ Ինչու որովհետև եթե ես ունեմ Աստվածաշունչը, Աստծո խոսքը ինձ մոտ է, գրավոր տեսքով Աստված փոխանցել է եւ այդ ճշմարտությունը ես ունեմ։ Ինչի ես պետք է հավելյալ ինչ որ կարիք ունենամ այլ ինչ որ բաների, հասկանում եք։
Դա ցույց է տալիս իրապես մեր հոգևոր հասունության աստիճանը, մենք ինչի ետևից ենք գնում։ Տեսիլքների, զգացական ինչ-որ բաների, թե մենք արդեն այդ հասունությունն ունենք, որ եկել ենք այն մակարդակի, որ խոսքը իրապես մեզ բավարար է, որտեղ խոսքի մեջ մենք տեսնում ենք Աստծուն, ճանաչում ենք Աստծուն, ճանաչում ենք ինքներս մեզ եւ ճանաչում ենք Տիրոջ կամքը։ Մենք պետք է որպես եկեղեցի, որպես քրիստոնյաներ ձգտենք այդ մանկական վիճակից ուղղակի դուրս գալու, որովհետեւ գուցե ժամանակին, երբ փոքր էինք, մանուկ էինք, հասակով, Տերը մեզ որոշ սենտիմենտալ մեր աղոթքներին կամ բաներին պատասխանում էր։ Դա իմ կյանքում էլ ա եղել, որ կարա ինչ-որ մանր-մունր բաների համար աղոթք բարձրացնել, հետո երբ որ Տերը սենց պատասխանում էի, ուրախանայի, ոգևորվեի, այս ձևի ինչ-որ զգացական բաներ լիներ, բայց հետո հասկանում ես, որ արդեն հասունացել ես, նման բաների կարիք չունես։ Նույնն է, երբ որ քո մանուկ երեխան ինչ-որ մի բան ա ուզում խանութում, գիտես, որ իրականում դրա կարիքը ինքը չունի։ Բայց այնուամենայնիվ, որպես ծնող են, որպես փոքր շատ բան չի հասկանում, փորձում ես ինչ-որ կերպով նույնիսկ տալիս ես այն ինչ-որ որ այս պայդրությամբ ինքը ցանկանում է։ Բայց երբ որ արդեն երեխան հասունանում է, նորից իր ամեն ուզածը չես կատարում, այլ խոսում ես մեծի պես, որպեսզի բացատրես, հասկացնես, թե որն է իրականում այս պայդրությամբ քո կարիքը։ Մենք էլ որպես հոգևոր հասուններ պետք է դուրս գանք այդ մակարդակից, որպեսզի մեզ օրինակի համար անդադար մեկը չհիշեցնի, որ գիտես ինչ կա, Կիրակի օրը լավ է, որ պաշտամունքին մասնակցենք, որպեսզի մեզ ամեն անգամ մեկը չհիշեցնի, ասի, գիտես ինչ կա, ամեն օր Աստծո խոսքը ընթերցելը կարևոր է, որպեսզի մեզ ինչ որ մեկը անընդհատ չհիշեցնի, ասի, աղոթելը կարևոր է, հասկանում եք ասածս։ Այսինքն պահ է գալի, որ մենք իրապես պետք է գանք այնպիսի մի մակարդակի, որ ես այլևս դրա կարիքը չունենամ։ Պատկերացեք մի իրավիճակ, չգիտեմ, մի քիչ ինձ համար ասածս օրինակը այդքան էլ իրական չի թվում, բայց պատկերացեք դուք հերթով զանգեք ինձ շաբաթ օրը ասեք Արտուր եղբայր հիշում ես, չէ, վաղը պաշտամունք կա։ Այսինքն կամ հա էլի վաղը ծառայության մասնակցելու եք, թե չէ։ Հասկանում եք, հիմա սա մի քիչ sense խնդալու մակարդակի է, բայց ինչ տարբերություն։ Այսինքն, եթե ես հիմա հովվական ծառայություն եմ անում, դա նորմալ է հովի համար, մնացածի համար դեռևս մենք դրա կարիքն ունենք։ Կամ եթե օրինակի համար չզանգեն, չայցելեն, ուրեմն խնդիր կա ինչ-որ։ Հասկանում եք, սա բաներ են, որոնցից որ մենք պետք է աճենք։ Եվ ինձ համար ոչ թե ինչ-որ մեկի զանգը պետքա նշան լինի հիշեցման, որ ես ծառայության եմ, կամ պարտավորություն ունեմ, կամ բան ունեմ անելու Աստծո առաջ, այլ սա իմ մեջ պետքա ինչ լինի, սրանով ես պետքա ապրեմ։ Եվ կարիքը չունենամ, եւ եթե նույնիսկ ինչ-որ մեկը ինձ զանգի, դա ինձ համար մի փոքր վիրավորական լինի, որ արդյոք քո առաջ դեռևս այս մանկահասակի տպավորությունն եմ թողնում։ Հույսով եմ հասկանում եք ասածս օրինակը, բայց իրականում սա մի բան է, որով որ շատ-շատերն են տառապում, անկեղծ եմ ասում։ Այնքան եմ մարդկանց հանդիպել, որ ասում են երազում ենք տեսնենք ինչ-որ մի հրեշտակի կամ ինչ-որ մի բանի, ձայնը լսենք, էս անենք, այն անենք, ինչ-որ գերբնական ուժ ունենանք, աղոթենք մարդիկ բժշկվեն։ Հասկանում եք, այսինքն սենց ինչ-որ մի տեսանելի բաներ են ակնկալում։ Բայց խոսքի մեջ չկան, խոսք իրանց համար ձանձրալի է, անհետաքրքիր ինչ-որ սենց մի բան է, մի պատմություններ են, դե դրա մասին գիտենք ու վերջ։ Եկեք այս տարի իրապես ձգտենք հասունանալ ու այս մակարդակից դուրս գալ, որը ոչ թե մենք կարիք ունենանք, որ մեզ զանգեն, հիշեցնեն, այլ մենք լինենք այն մեկը, ով որ կզանգի, կհիշեցնի, ով որ կբարձրացնի մարդկանց։ Այսօր շարունակելու ենք Մատթեոսի ավետարանի մեր սերտողությունը, քարոզների շարքը եւ խոսելու ենք մարդասպանների մասին։ Հիմա կասեք, ես ինչ ասում, բայց այո, խոսելու ենք մարդասպանների մասին, թե ով է մարդասպանը։ Երբ որ ավետարանչություն է անում եւ վստահ եմ բոլոր նրանք, ովքեր որ ինչ-ինչ շրջանակներում ավետարանը քարոզել են, իրանք էլ կվկայեն, որ երբ որ հարցը գալիս է եւ սկսում ես մարդկանց հետ խոսել մեղքից, մարդիկ ամենասկիզբը երկու բան են միանգամից հենց առաջ բերում, որ ես դա չեմ արել։ Ասում են դե ինչ մեղք։ Ոչ մարդ եմ սպանել, ոչ էլ գողացել եմ, կարող է կողքից էլ, ասենք կպցնել շնություն էլ չեմ արել։
Այսինքն սա այն ստանդարտ արտահայտություններն են, որ մեր հայերը ասում են պարտադիր։ Ու դրանից հետո երբ որ սկսում ես խոսել, բացատրել, որ գիտես ինչ կա, այդքան էլ այդ ձև չի ինչ որ ասում ես, դե հա, էսի արել եմ, դե հա, պետությանը խաբել եմ, բայց դետի խոմ գողություն չի։ Ու նման ձևով երբ որ գնում ես, ցույց ես տալի, որ իրականում մարդը այս ամեն մեղքերի մեջ էլ ինչ-ինչ բնագավառներում կա։ Ու այդ ամեն ինչ ուղղակի խաբկանքն է սատանայի, որ մեր մեջ ու շատ-շատերի մեջ դրված է, որ մենք սուրբ ենք։ Իրականում մենք էլ մեր հոգևոր կյանքում քայլելով գալիս է ինչ-որ պահ, որ մենք էլ ենք մեր մասին այդ ձևի կարծիք ունենում, որ մենք բավականին սուրբ մարդիկ ենք, արդեն ինչ-որ աստիճանի ենք հասել, որ քիչ է մնացել, ստեղ օղակը ավելանա, մեկ էլ հետևի երկու թևը տեսնենք ու վերջ, պատրաստենք միանգամից երկին գնալու։ Չէ ժողովուրդ, սա նորից խաբկանք է եւ այն ամեն ինչ որ մենք անում ենք, ամեն օրվա մեր կյանքը, մեր ապրելը, դա Տիրոջ շնորհքն է։ Տիրոջ ողորմությունն է մեր նկատմամբ ամեն մեր կյանքի վարկանի համար։ Ու երբ որ մենք հիմա ուսումնասիրում ենք լեռան քարոզը, կասեմ մի քիչ նույնիսկ ավելի սենց մի բան։ Լեռան քարոզով ապրելը ավելի բարդ է, քան 10 պատվիրանները պահելը։ Եթե մենք ասում ենք մարդը 10 պատվիրանները չի կարա ինքը իրանով պահի ընդհանրապես, հետևաբար լեռան քարոզը որոշ առումով դառնում է մեզ համար անհասանելի։ Բայց այնուամենայնիվ մենք դրան պետքա ձգտենք, որտեղ Տեր Հիսուս Քրիստոս կանչեց, որ մենք դրանով պետքա առաջնորդվենք։ Ուզում եմ ընթերցենք Մատթեոս 5-րդ գլուխ 21 եւ 22 համարներ են կարդալու, ընդամենը 2 համար։ Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 21 եւ 22 համարները։ Լսել եք, թե ինչ ասվեց նախնիներին. մի սպանիր, իսկ ով սպանի, դատաստանի կենթարկվի։ Բայց ես ասում եմ ձեզ, ամեն ոք, ով զուր տեղը իր եղբոր վրա բարկանա, դատաստանի կենթարկվի, եւ որ իր եղբորը հիմար ասի, ատյանի ենթակա կլինի, եւ ով իր եղբորը անմիտ ասի, գեհենի կրակին կդատապարտվի։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված, փառք ենք քեզ տալիս այս հնարավորության համար, որ եւս մեկ օր, եւս մեկ պահ, ուղղակի հնարավորություն են գալու քո առաջ։ Քո մեծության առաջ քեզ փառաբանելու, քեզ մեծարելու, Տեր։ Եվ տալու այն ամեն ինչ, որ դու արժանի ես։ Աղոթում եմ, որ մեր սիրտը պատրաստես, մեր ականջները խոնարհեցնես, Տեր Աստված, որպեսզի լսելով լսենք եւ կամքիդ այո եւ ամեն ասենք, Տեր։ Փոխիր մեր մտածելակերպը, մեր աշխարհայացը, որպեսզի ել ավելի նորոգվենք ճշմարտությամբ եւ քայլենք քեզ փառք բերելով մեր ողջ կյանքի ընթացքում։ Հիսուսի սուրբ անունով, ամեն։ Գիտեք, մարդ մինչ ֆիզիկապես ինչ որ մեկին սպանի, արդեն իսկ իր սրտում, իր մտքում այդ մարդուն սպանած է լինում։ Ու երբ որ խոսքը գնում է ընդհանրապես սպանության մասին, ցավով կարող եմ ասել, որ դա դարձել է մեզ համար սովորական երևույթ։ Բացեք լուրերը եւ կտեսնեք, որ ամեն շաբաթվա կտրվածքով լսում ես այս մեկին դանակահարեց, ստեղ էս ինչ սպանությունն եղավ, ինքնասպանություններ, ես էլ չեմ ասում ընդհանրապես աբորտի մասին, որովհետև դա հազարավորների է հասնում, եւ այս թվերի մեջ մենք ուղղակի ինչ ենք արել, սովորական է այդ ամեն ինչը մեզ համար դարձը, որտեվ լսում ենք թե պատերազմները, թե այս ամեն ինչը, թե սովորական իրավիճակներ, թե նույնիսկ գուցե որոշ առումով ծայրահեղ դեպքեր, երբ որ ընտանիքում այդ ամեն ինչը տեղի ունենում, բայց սա դարձել է մեզ համար ինչ, սովորական կարծես մի երևույթ, որ այդքան էլ զարմանալի չի ու կարծես մենք դրանով այդ ամեն ինչով ապրում ենք։ Ու սա նոր բան չէ, եթե դուք կարծում եք, որ այս ամեն ինչը նոր է, նորից պետքա ասեմ, որ չարաչար սխալվում ենք։ Մեղսագործությունից հետո հիշում եք առաջին մեղքը ինչ տեղի ունեցավ։ Կայենը սպանեց Աբելին։ Այսինքն հենց առաջի դեպքը, որ ծննդոցում գրվում է, դա սպանությունն էր։ Ու դրանից հետո մենք տեսնում ենք, որ ծննդոցում կամաց այս ամեն ինչը զարգանում է։ Ինչու որտեվ սատանան է այդ ամեն ինչով ապրում։
Եվ հիմա չեմ ուզում, որ ամեն ինչը մենք ուղղակի գցենք սատանայի վրա, որովհետև մենք ինքներս էլ մենք մեղավոր մեր էության բնույթով մենք գնում ենք դեպի դրան։ Ես կարիքը չունեմ, որպեսզի սատանան ինձ դրդի սպանության, մարդը իր մեղավոր էությամբ ինքնա ձգտում է այդ ամեն ինչի։ Ինքնա գնում է այդ ամեն ինչի։ Ասում էի, կարդացեք 5 կտակարանը, կարդացեք դատավորած գիրքը, կարդացեք թագավորած գիրքը ու մինչև նոր կտակարան։ Կտեսնեք, որ ինչքան հեշտությամբ էին մարդիկ մարդկանց սպանում եւ սա նորմալ էր։ Որովհետեւ ինչ որ հարց, որովհետեւ բան չկար։ Ինչ է ասում Աստծո խոսքը ընդհանրապես։ Այո, Կայենի ու Աբելի ժամանակ Աստված դատապարտեց այդ մեղքը, բայց որպես պատվեր շատ հստակ մենք տեսնում ենք, որ Ելից գրքում 20-րդ գլուխ 13 համարում հենց պատվիրան կա, շատ հստակ 10 պատվիրաններից մեկը, որ ասում է ինչ. մի սպանիր։ Ոչ միայն այդ պատվիրանը տրվեց որպես որ սա մեղք է, այլ նաև նույն առակած գրքում կարդում ենք, որ սպանությունը կամ մարդասպանությունը Աստծո համար զզվելի բան է, գարշելի բան է։ Առակած 6-րդ գլուխ 16-17 համարներում ասում է 6 բան կա, որ Տերն ատում է եւ 7-ը զզվելի են նրա հոգու համար։ Ամբարտավան աչքեր, ստախոս լեզու եւ անմեղ արյուն թափող ձեռքեր։ Ոչ միայն զզվելի է այս ամեն ինչը Տիրոջ առաջ, այլ նաև Աստծո խոսքն ասում է, որ մարդասպանները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Հայտնություն 21-րդ գլուխ 8-րդ համարը, ուշադրություն դարձեք, ինչ բաներ կա, ինչ բաժիններ կա, որի շրջանակում, որոնք որ հայտնվեցին կրակի լճի մեջ։ Ասում է, իսկ վահկոտների, անհավատների, պիղծերի, մարդասպանների, պոռնիկների, կախարդների, կռապաշտների ու բոլոր ստախոսների բաժինը կրակով եւ ծծմբով այրվող այն լճում է, որ երկրորդ մահն է։ Հիմա չեմ ուզում ամեն մի այս ասացին մանրամասն անդրադառնամ, բայց ուզում եմ, որ շատ հստակ ուշադրություն դարձնենք, որ Աստծո կողմից այն, որ եթե մենք նույնիսկ այս ամեն ինչը նորմալ ենք ընկալում, նորմալ է մեզ համար դարձել, Աստծո համար այն անընդունելի է։ Որովհետև ասում է, որ մարդը ստեղծվեց, արարվեց ում պատկերով ու նմանությամբ, Աստծո պատկերով ու նմանությամբ, եւ երբ որ մարդը ձեռք է բարձրացնում մեկ ուրիշ մարդու վրա, ինքը ձեռք է բարձրացնում Աստծո պատկերի ու նմանությանը։ Հետևաբար Աստծո կողմից որևիցե կերպով այս ամենը անընդունելի է։ Հիմա չեմ ուզում նորից անդրադառնամ այն հատվածներին, երբ որ որպես Աստծո պատիժ Տերը որոշներին սպանում էր ինչ-որ մարդկանց կողմից կամ դատապարտվում էին մահապատժի, ինչի, որտեվ սա իրականություն էր։ Աստված շատ հստակ նաև տվել էր իր օրենքները, որի շրջանակում խախտելով մարդը պետք է մահապատժի ենթարկվեր։ Դրա մեջ կարանք հիշենք թե շնության հարցը, որ պետք է քարկոծվեին, թե ծնողներին անարգելը, որ նորից ասում է, եթե ծնողին անարգես կամ անիծես, ինչ էր մահապատժի են ենթարկվում այդ երեխաները, թե նաև այլ մարդասպանություն, այսինքն նպատակային, երբ որ գնաց մարդու կյանք վերցներ, նորից այդ մարդը պետքա սպանվեր։ Ու նման շատ որոշ հատվածներ կար, որ եթե մարդը խախտում էր, Աստծո դատաստանը նաև գալիս էր ֆիզիկական մահվան կերպով։ Հիմա այս ամեն ինչ ընթերցելով կարա մեկ ուրիշ հարց առաջանա. արդյոք մարդասպանը կարա փրկվի, թե ոչ։ Հիմա եթե ասեմ, որ մարդասպանը իրական դարձ ու ապաշխարություն ունենա, միանշանակ Աստված կփրկի նաև այդ մարդուն, որտեղ ամեն մեկս էլ որոշ տարբեր շրջանակներում տարբեր կյանքի ընթացք ենք ունեցել։ Բայց եթե իրական դարձ ու ապաշխարություն լինի, հիմա ուրիշ հարց կարանք ասենք, իսկ հոգևոր մարդը կարա մարդ սպանի, թե չէ։ Դե հիմա ստեղ այս հարցի պատասխանը կնայենք նաև այս քարոզի շրջանակում, թե Տեր Հիսուս Քրիստոս ինչ գնահատական է տալիս եւ ինչն է անվանում մարդասպանություն։ Մենք արդեն իսկ խոսեցինք, որ լեռան քարոզի հիմնական կարծես նյութը մեխը սա էր, որ Հիսուս Քրիստոս փորձում է մարդկանց կենտրոնացնել ներքին փոփոխությանը։
Որովհետև ինչու իրանց առաջ ունեին փարիսեցիներին, որոնք որ արտաքնապես կարծես բարեպաշտ մարդիկ էին, աստվածապաշտ մարդիկ էին, բայց իրականում չէին, եւ Հիսուս Քրիստոս սկսում է կամաց նկարագրել այն մարդկանց, ում որ ինքը անվանեց երանելիներ կամ նրանց, ովքեր որ հետևում էին Քրիստոսին։ Մենք տեսանք, թե ովքեր էին այդ երանելիները, մենք տեսանք, թե ինչ վերաբերմունք իրանք ունեն Աստծո խոսքի նկատմամբ, եւ հիմա արդեն Հիսուս Քրիստոս պրակտիկ գործնականում փորձում է ներկայացնել, թե այդ երանելիները, այն Քրիստոսի զավակները ինչպիսի ընթացք կամ ինչպիսի քայլվածք պետք է ունենան տարբեր կյանքի իրավիճակներում։ Ռաբիները ընդհանրապես մարդասպանությունը հասցրել էին այնպիսի մի մակարդակի, որ ներկայացվում էր որպես ֆիզիկական գործողություն։ Այսինքն ֆիզիկապես մարդուն սպանեցիր, գոյություն ունեն այդ պայդրությամբ աշխարհիկ դատարաններ եւ այդ աշխարհիկ դատարանները իրանք պետքա դրանով զբաղվեն, այսինքն մարդասպանությունը ուղղակի հասել էր մի մակարդակի, որ կարծես թե Աստծո հետ ընդհանրապես որևիցե կապ չունի, ֆիզիկական ինչ որ մի արտաքին գործողություն է եւ մենք ուղղակի այս մակարդակի մեջ ենք նայում անդրադառնում մի սպանիր հասկացողությանը։ Ղուկասի ավետարանում 18-րդ գլուխ 11-ից 12 համարների մեջ տեսնում ենք փարիսեցիների մտածելակերպին, որտեղ որ փարիսեցին առանձին աղոթք անում, վստահ եմ հիշում եք այս հատվածը, Ղուկասի ավետարան 18-րդ գլուխ 11-ից 12 համարները, փարիսեցին առանձին կանգնած այս աղոթքն էր անում. Ով Աստված, շնորհակալ եմ քեզանից, որ ես ուրիշ մարդկանց պես չեմ։ Ուշադրություն դարձեք, սա ընդհանուր փարիսեցիների, դպիրների գաղափարախոսություններ։ Իրանք ուրիշ մարդկանց նման չեն, իրանք տարբեր են, ինչով են տարբեր, ինչպես հափշտակողները, անիրավները, շնացողները կամ ինչպես այս մաքսավորը, շաբաթը 2 անգամ ծոմ եմ պահում և 10-րդ եմ տալի այն ամենից, ինչ ունեմ։ Ուշադրություն դարձրեցիք տարբերությունը, այսինքն փարիսեցիների մտածելակերպի մեջ, տրամաբանության մեջ եւ սովորույթների մեջ ձևավորվել էր մի հասկացողություն, որ կա օրենք, մենք այդ օրենքի մեկնաբանությունը տվել ենք այս տրամաբանության շրջանակում, պահում ենք արտաքինը եւ սա մեզ համար ինչ է, բավարար է։ Եվ այս ձև էլ սովորեցնում էին մարդկանց։ Դրա համար Հիսուս Քրիստոս անդրադառնում է հետևյալ հարցին՝ մի սպանիր պատվիրանին եւ սկսում է իրենց ճշմարտությունը բացել, ճշմարտությունը ցույց տալ։ Խոսելու ենք 3 նկարագրություն, որ Հիսուս տալիս է, թե ովքեր են մարդասպանները։ Առաջին նկարագրությունը սա է, նա է, ով բարկանում է։ Հիմա համարները նորից կարդել ենք, որտեղ փոքր հատված է, բայց ուզում եմ 21 համարին մի փոքր ուշադրություն դարձնենք, նոր դրանից հետո կանրադառնանք ուղիղ 22 համարին։ Հիսուս սկսում է հետևյալ խոսքերով եւ ասեմ, որ սա նույնպես կրկնվելու է։ Լսել եք, թե ինչ ասվեց նախնիներին։ Հիմա երբ որ ասում են նախնիներին կամ ինչ ասվեց, ոչ թե նկատի ունի Սուրբ Գիրքը կամ Աստվածաշունչը, ոչ թե նա հակառակվում է Աստվածաշնչին, այլ հակառակվում է փարիսեցիական ուսմունքին։ Ինչի որտեվ արդեն իսկ ասացի, որ փարիսեցիները ամեն ինչը բերել էին ուղղակի զուտ ֆիզիկական արտաքին արտահայտմանը։ Եվ Հիսուս Քրիստոս հետևյալ խոսքերը երբ որ ասում է, ոչ թե ուղումներ է մտցնում 5 տականի ուսմունքի մեջ, այլ հակառակը 5 տակարանում տրված ուսմունքը օրենքի ինչն է անում, բացատրությունն է տալիս, ճշմարտությունն է փոխանցում, այն ինչ որ ծռել էին, ովքեր փարիսեցիները։ Դրա համար ասում է, որ լսել եք, թե ինչ ասվեց նախնիներին, այսինքն այն ամեն ինչ որ ձեզ փարիսեցիներն ու դպիրները սովորեցրել են, դրա մասին լսել եք։ Բայց հիմա տեսեք, ասում է, ես ինչ եմ ասում։ Լսել եք, չէ՞ որ ասել են մի սպանիր ու այդքանով սահմանափակվել են։ Հիմա ասում է, իսկ ով սպանի դատաստանի կենթարկվի, 22 համարի մեջ սկսում է տալ բացատրությունը։ Եվ առաջի հատվածը 22-րդ համարի շատ հստակ կարանք տեսնենք 3 այդ բաժանումը։ Առաջի հատվածը սա է. բայց ես ասում եմ ձեզ, ամեն ոք, ով զուր տեղը իր եղբոր վրա բարկանա, դատաստանի կենթարկվի։ Հիմա ուշադրություն դարձրեք։ Բարկություն։ Բարկության հետ առնչվում ենք բոլորս։ Ու
Սա նորից մի բան է, որ մեր բնույթի, մեր էության հետ է գալիս եւ կասեմ մեր մեղավոր բնույթի հետ է գալիս։ Հիմա արդյոք կա բարկություն, որը օրինակի համար մեղավոր չի կամ մեղ չի համարվում Աստծո կողմից։ Այո, տեսնում ենք, որ Հիսուս ինքը բարկացավ եւ մեղ չգործեց, երբ որ օրինակի համար մաքրեց տաճարը եւ շատ դեպքերում ասում է, որ Աստծո այդ նախանձ ուտում էր եւ կատարում էր արդարություն կատարելու համար։ Պողոսն է գրում Եփեսացիս 4:26 համարի մեջ, ասում է, եթե բարկանաք մի մեղանչեք, թող արեգակը ձեր բարկության վրա մայր չմտնի, այսինքն Պողոսն էլ է որոշ առումով ընդունում, որ կարա լինի բարկություն, որի ժամանակ կարա նաև մեղք չլինի, բայց դրանից հետո նաև շարունակում է ասում, որ եթե նույնիսկ պատկերացնենք, որ սա արդար բարկություն է, ասում ուշադրություն դարձեք, որ այդ բարկությամբ հանկարծանես չլինի, որ արևը մայր մտի, այսինքն երկար շարունակական սրա մեջ մի մնացեք, որտեվ նույնիսկ արդար բարկության մեջ դառնանալու է ձեր սիրտը, չեք կարա երկար այդ կարգավիճակում գտնվեք։ Ասեմ, որ այս համարը շատ հավատացյալներ, շատ մարդիկ վերցնում են, բարկանում են, որը որ արդար բարկության հետ ընդհանրապես կապ չունի, ուղղակի ասում են, դե ստե գրած է, մենք այդ ձև ենք բարկանում, էլ, այսինքն եթե հոգևոր ես, ինչ ուզում ես բարկացի, ոնց ուզում ես վարվի, դա այն արդար բարկությունն է, որ Պողոս Առաքյալն ասել է։ Չէ, ժողովուրդ, տենց չի լինում։ Մարդկային բարկությունն ասում է Աստծո խոսքը, Աստծո արդարությունը չի փնտրում։ Եվ իրականում շատ դեպքերում մենք մեղք ենք գործում բարկանալով, որտեղ անարդար կերպով ենք բարկանում։ Մենք մեր տրամաբանության, մեր մտածելակերպի շրջանակում ենք բարկանում եւ ենթադրություններ կազմում։ Մենք սկսում ենք դատել ոչ թե շատ դեպքերում արարքները եւ քննարկված կոնկրետ իրավիճակում տեսած, այլ մենք սկսում ենք դատապարտել մարդու ներքին մղումները, որը որ նույնիսկ մենք ինքներս մեր մղումները չենք կարողանում տրամաբանենք կամ հասկանանք, մենք սկսում ենք ուրիշների մղումներն քննադատել, դատել, ու դրանից նաև սկսում ենք բարկանալ այդ մեկի վրա։ Այնինչ երբեք որևիցե մեկ քայլ չենք անում, մի հատ ուղղակի ինչ անենք, կանգ առնենք, գնանք խոսենք։ Խոսենք, տեսնենք, արդյոք այն ինչ որ ես մտածում եմ, պատկերացնում եմ, իրականությանը համապատասխանում է, թե ոչ։ Մենք տեղի ենք տալիս մեր բարկությանը, եւ շատ դեպքերում կասենք, դե իմ բնավորությունը սենց է։ Ժողովուրդ, տենց չի աշխատում։ Իմ բնավորությունը ստենց է, առավել եւս եթե դու գիտես, որ այդ խնդիրն ունես, առավել պետք է ջանք թափես, որպեսզի այդ ծուղակը չընկնենք։ Որտեվ այո, ամեն մեկս ունենք որոշակի թուլություն մեր կյանքում։ Եվ դա չի նշանակում, որ եթե թուլություն ունեմ, ես ուղղակի պետք է ասեմ, դե ես Քրիստոսը չեմ, դե ես Հիսուսը չեմ, ինձ ներեք, ես այս ձևի ծնվել եմ, այս ձևի եմ։ Հա, հասկացանք։ Մեղավոր մարմին ունենք, մեղավոր բնույթի մեջ ենք, բայց սա արդարացում չի ժողովուրդ, մենք պետք է ջանք թափենք, գործնականում քայլեր պետք է անենք, որպեսզի այս ամեն ինչը գնալով կչանա մեր մեջ։ Ավելի լավ կլինի այդ պայդրությամբ իմանալով, որ դու ուղղակի բարկանալու ես ու չես կարողանալու քեզ կառավարես, ուղղակի թող փախի տեղից։ Հետո երբ որ կհանգստանաս, արի բացատրի այդ մարդուն, որ կներես եղբայրս, քույրս, եթե այդ պահին պատասխանեի, ճիշտ մոտեցում կամ ճիշտ ձևով չէի պատասխանելու, դրա համար sense լավ էր, որ ուղղակի թողեցի գնացի։ Ոչ թե քեզ անարգել եմ, այլ սա ավելի լավ մոտեցում էր, հիմա ավելի ճիշտ ձևով կարամ խոսեմ։ Այսինքն քայլեր արեք, ձեզ համար որոշակի սահմաններ գծեք, թե որ դեպքում ինչպես վարվեմ։ Ուրեմն, երբ որ խոսեցինք ուրեմն արդար բարկության մասին, բայց ուշադրություն դարձեք, ասում է, եթե բարկացավ, ինչին է արժանի։ Չէ, գեհենի չի։ Ասում է, եթե զուրտեղը իր եղբոր վրա բարկանա, դատաստանի կենթարկվի։ Ուշադրություն դարձեցի 21 համարում փարիսեցիները ինչ էին սովորեցնում։ Եթե մեկը ֆիզիկապես մարդուն սպանի, ինչի արժանանալու, դատաստանի արժանալու, այս դատաստանը ի նկատի ունի այն քաղաքացիական դատարանն ու օրենքները, որոնք որ կան, այս դատաստանի արժանանում։ Եվ հիմա Հիսուս բերում է առաջի կարծես քայլը, ասում է, եթե որևիցե մեկը բարկացավ, այն որ դուք ասում եք ֆիզիկապես սպանումը արժանի է այս դատաստանի, ես ասում եմ, որ եթե բարկացաք անտեղի, այդ նույն դատաստանի եք արժանի, այդ նույն կարգավիճակի մեջ է կարծես դնում Հիսուս Քրիստոս։ Հետևաբար մենք
Մեր քայլերի, մեր ընթացքի մեջ պետք է զգուշ լինենք, որովհետև իրապես ամեն մեկս էլ ըստ Հիսուսի ինչ կարգավիճակում են գտնվում, մարդասպանի կարգավիճակում են գտնվում։ Մենք բոլորս մեր կյանքում, երբ որ բարկանում ենք մեր եղբոր կամ քրոջ վրա, մենք այս կարգավիճակում ենք գտնվում։ Եվ երբ որ ասում եմ եղբայր ու քույր, մի պատկացեք, մենակ այս եկեղեցուն է վերաբերվում, որովհետև Հիսուս Քրիստոս ավելի ընդհանրական էր խոսում։ Խոսքը միայն չէր վերաբերվում հավատացյալներին, այլ ընդհանրական, եթե որևիցե մեկի նկատմամբ մենք անտեղի տեղը բարկություն ենք թույլ տալիս, մենք այդ մարդուն մեր սրտում ինչ արեցինք, սպանեցինք։ Ուրեմն մի պահ պատկերացրեք, եթե Հիսուսի զոհը չլիներ, եթե Տիրոջ ողորմությունը չլիներ, արդյոք որևիցե մեկը կկարողանար փրկվել, արդյոք որևիցե մեկը կկարողանար ազատվել, որևիցե մեկը չէր կարող ազատվել, ինչի որտեվ մեր սրտում ամեն պահ, ամեն վայրկյան ինչ ենք անում, սպանում ենք, բարկանում ենք, անտեղի, տեղի, ամեն իրավիճակներում մենք մեր տրամաբանությամբ ենք առաջնորդվում։ Հիսուս Քրիստոս այդ ամեն ինչը ասեց, ինչպես որ մարդուն սպանում են եւ ինչպես որ դու սրտիդ մեջ բարկանում ես, երկուսն էլ արժանի են նույն դատաստանին, ինչ որ մարդկանց ատյանների շրջանակում կա։ Երկրորդը, ով է մարդասպանը։ Հիսուսն ասում է, նա է, ով նվաստացնում է դիմացինին։ 22 համարն ենք նորից նայելու, բայց արդեն երկրորդ հատվածը։ Բայց ես ասում եմ ձեզ, ամեն ոք, ով զուր տեղի իր եղբոր վրա բարկանա, դատաստանի կենթարկվի, եւ ով իր եղբորը հիմար ասի, ատյանի ենթակա կլինի։ Հիմա տեսեք, այս հիմար բառը, որ մեր մոտ թարգմանված է, շատ թարգմանություններ կան, որ չեն դրել ու բառացի չեն թարգմանել։ Ռաքա բառն է, որ հենց այդ ձև ռաքայել թողել են, ինչու, որովհետև հունարենում եւ նույն մեր հայերենում միանշանակ նույն հավասար էկվիվալենտ բառը չկա, որ միանշանակ այդ բառով նկարագրվեր եւ ասենք, որ այն լիարժեք կհամապատասխաներ ռաքա բառին։ Ռաքան ավելի է, քան զուտ հիմարը, այն նվաստացնող արտահայտություն է։ Մենք հիմա կանենք մի քանի բառեր ասենք, որ օրինակի համար դիմացինին ասես անխելք, անպիտան, դատարկագլուխ, այսինքն այն բառերը, որոնք որ մենք օգտագործում ենք, այսինքն մարդուն նվաստացնելու ցույց տալու, որ ինքը ցածր, փոքր, ինչ որ sense այս կարգի մակարդակի է։ Ոնց որ փարիսեցիներ հիշում եք, որ ինչ էր աղոթքի մեջ ասում։ Ես ստեղ եմ, շնորհակալ եմ Տեր, որ ես իրա նման չեմ, այ ինքը այդ մեկն է, այդ ռաքան, այսինքն այդ անիմաստ, հիմար, ոչ մեկին պիտանի, այդ անձնավորությունն է։ Եվ ասում է, որ երբ որ այս արտահայտությունն է օգտագործում, արժանի է ինչի, ատյանի։ Ատյանը արդեն իսկ գալիս է մի փոքր ուրիշ, հիմա ուշադրություն դարձրեք։ Դատական սիստեմում կար քաղաքացիական դատարանը, որտեղ որ ուղղակի ասում են սպանությունը կապված է միայն քաղաքացիական դատարանի հետ, հոգևոր որևիցե ինչ որ բաներ Աստծուն վերաբերող չկա, Հիսուս երկրորդն ասում է, եթե հիմա ինչ որ մեկին ռաքա անվանեցիր, ատյանի առաջ ես կանգնելու կամ ատյանին ես արժանի։ Ատյանում կամ Սինեդրիոնը բաղկացած էր 72 անդամներից ու այդ անդամների մեջ մտնում էին, սենց ասած, այդ ժամանակվա ընդունելի կամ հայտնի մարդիկ, քահանապետեր, դպիրներ, փարիսեցիներ, որոշ առումով նաև սադուկեցիներն էին մտնում, այսինքն այդ ժամանակ նրանք, ովքեր որ բավականին ազդեցություն ունեին, եւ արդեն իսկ իրենք քննում էին հոգևոր, այսինքն հավատքին վերաբերվող կամ խոսքին վերաբերվող հոգևոր թեմաներն էր դրա մեջ ներգրավում։
Պատկերացիք, այսինքն Հիսուսին, երբ որ օրինակի համար ատյանի առաջ կանգնեցրեցին, հենց սրա մասին էր խոսքը գնում, ասում էին, որ ինքը Աստծո առաջ մեղանչել է, Աստծո հետ գործ ունեցած բաներն էին քննում, հոգևոր թեմաներն էին քննում։ Եվ արդյունքում ինչ արեցին, Հիսուսին դատապարտեցին, մահվան ասցին, որ ինչա պետք, որ արդեն իսկ Հիսուս Քրիստոս ինքը իրեն Աստծուն հավասար անելով ինչ արեց, հայոյեց Աստծուն։ Այսինքն երկրորդ մակարդակն է Հիսուս Քրիստոս ցույց տալի, որ ֆիզիկապես սպանության մասին հələ չէ ինքը գալիս։ Ասում է ինչ որ մեկին նվաստացրեցիր, այս ատյանին ես արժանանալու։ Եվ օգտագործումը այն ինչ որ իրենց համար հասկանալի էր։ Առաջի Հովանու 3-րդ գլուխ 15 համարում Հովանեսը նույն նմանատիպ տրամաբանությամբ է գրում։ Առաջի Հովանու 3-րդ գլուխ 15 համարը։ Ամեն ոք, ով իր եղբորը ատում է, մարդասպան է, եւ գիտեք, որ ամեն մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի։ Հիմա ստեղ Հովանեսը կոնկրետ հավատացյալներին է ասում, որովհետև ուղղակի հավատացյալ մարդը կամ քրիստոնյա մարդը չի կարա ատի իր եղբորը կամ քրոջը։ Եվ ասում է, եթե այդ կարգավիճակում ես գտնվում, իմացի որ մարդասպան ես, իսկ մարդասպանը տեղ չունի։ Աստծո մոտ տեղ չունի։ Նա որ անտեղի տեղը ինչ է անում, եղբորը ատում է, չի սիրում։ Հիմա կարանք ասենք դե Հովանեսը բավականին խիստ խոսքեր է ասում, բայց ժողովուրդ սա նույնն է, այն ինչ որ Հիսուս Քրիստոսն էր ասում։ Եվ մենք այո պետք է զգուշ լինենք։ Ես սրա մասին ասել եմ, բայց ցավով եմ կրկնում։ Կան եկեղեցիներ, որտեղ որ եղբորը նվաստացնելը նորմալ երևույթ է։ Եղբորը ցույց տալ, որ ինքը ավելի ցածր դասի է կամ ինչ որ հարցերում նվաստացնելը անունը դնում են կատակ ենք անում կամ հումոր է, այս կողմ են կողմ, չէ ժողովուրդ։ Սա Աստծո կողմից անընդունելի է։ Մենք իրավունք չունենք նման վերաբերմունք ցույց տալու մեկս մյուսի նկատմամբ։ Սա Աստծո առաջ անընդունելի է։ Դրա համար նման խիստ խոսքեր է բերում եւ խիստ ձև է խոսում թե Հովանեսը եւ մինչեւ այդ թե Հիսուս Քրիստոս։ Մի փարիսեցիական պատմություն կա, որպես կարծես խրատ, ասում են, որ մի երիտասարդ փարիսեցի, որը որ ծառայության մեջ էր ու ինքը իր մտքում ուներ, որ ինքը բավականին սուրբ ու անարատ անձնավորություն է, Աստծո առաջ ճիշտ քայլ ունի, ճիշտ ընթացք ունի, եւ մեկ անգամ հյուր է գնում կողքի քաղաքը ու տեսնում է, որ այդ քաղաքի պատերից մեկին հենված է մի անձնավորություն, որը որ ցնցոտիներով է կեղտոտ հագնված եւ դեմքն էլ անճոռնի է եւ զզվանքով մոտենում է այդ մարդուն ու անվանում է Ռաքա, ինչ որ ասեցինք, ու ասում է արդյոք ձեր քաղաքի բոլոր մարդիկ քո նման են։ Այս մարդը պտտվում է ու այս փարիսեցին պատասխանում ասում է ինչ ես ինձ այդ հարցը տալիս։ Ասում է այդ հարցը տուր նրան, ով որ ինձ այսպես է արարել։ Հասկանում եք, երբ որ մենք սկսում ենք մեկս մյուսին դատել, չգիտեմ, տեսքի, խոսելաձևի կամ հագածի կամ այլ ինչ որ բաներին, մենք պետք է հասկանանք, որ իրապես Աստված եթե այդ մարդուն այդ ձևը արարել է, ձևը ստեղծել, մենք ով ենք, որ ինչ որ քննադատենք կամ բանանենք, հասկանում եք։ Ես էլ եմ ասում, ցավով եմ ասում, բայց Հայաստանը տառապում է այս հիվանդությամբ։ Ամեն մեկին պիտակավորելու, էսի չաղա, էսի թլոշա, չգիտեմ, էսի բիձայա, էսա, այնա, քյորա կամ ուրիշ ինչ-որ մի բանա, հասկանում եք, մենք բոլորին պիտակավորում ենք, ոչ թե նրանով, որ ինքը իրապես ինչ մարդ է, ինչ ապրումներ ունի, ինչպես է ապրում, ինչ մտածելակերպ ունի, զուտ տեսքով, մեզ համար տեսքը բավարար է, որպեսզի մենք այդ մարդ և ցածրացնենք, ու սա սկսվում է դպրոցներից, Սա սկսվում է փոքրից, որ այդ ձև մեծանում գալիս են ու գալիս է պահ դրա համար մենք ոչ կարողանում ենք նորմալ ղեկավար հասկացողություն ունենանք, որտեղ բոլորը մեզ համար անընդունելի են ու չենք նայում մարդու քայլերին, ասածին, նայում ենք արտաքինին, ամեն հարցում։ Մեզ ընդհանրապես չի հետաքրքրում ոչ գաղափարախոսություն, ոչ մի բան, մեզ հետաքրքրում է արտաքինը, մեզ հետաքրքրում է այն ինչ որ տեսանք կամ այն ածականը, որ կա։ Սա է այդ իրականությունը ու ցավոք այս իրականությունը մենք վերցում ենք ինչ ենք անում, բերում ենք եկեղեցի։
պիտակավորում ենք, ինչ որ ածականներ ենք դնում մեկս մյուսի վրա, կատակ ենք կարծես թե անում, որը որ անընդունելի է։ Դա համար ժողովուրդ առավել եւս եկեղեցում պետք է տեսնենք, եթե ինչ որ խնդիր կամ ինչ որ արմատներ կան, որ սրտիս մեջ դրած է եղբորս կամ քրոջս նկատմամբ, պետք է գնամ ու ներողություն խնդրեմ Աստծո առաջ, խնդրեմ նաև ներողություն եղբորս ու քրոջս առաջ, որ այդ միտքը, այդ տրամաբանությունն եմ ունեցել, ինչի որտեվ ստա շատ հստակ Հովհաննեսն ասում է, այդ ձևի մարդիկ մարդասպան են ու Աստծո արքայության մեջ տեղ չունեն։ Եթե եղբորդ ու քրոջդ պիտակավորում ես, զգուշավոր պետք է լինենք, որտեվ մարդն է, Աստված մարդուն է ձևը արարել։ Մնացածը արդեն մեր գործը չի։ Ոչ քննել է իր ներսը, ոչ էլ։ Այո, ես չեմ ասում մեղքի մասին չխոսենք։ Ես չեմ ասում, որ թույլ տանք ամեն տեսակի պղծություն եկեղեցում, սրա մասին չի խոսքը գնում։ Արարքները Աստծո խոսքի իման վրա պետք է դատապարտվեն, եւ Աստված նույնիսկ դա շատ հստակ տվել է, թե ինչպես պետք է այդ հարցերին լուծում տրվի։ Կոնկրետ գնալ, խոսել, պարզել, հասկանալ իրավիճակը, տեսնել ինչումն է հարցեր եւ այդ հարցերին լուծում տալ։ Մնացած դեպքերում ուղղակի անընդունելի են, որ ուղղակի մենք սկսենք բամբասել, մեկս մյուսին պիտակավորել ու ուրիշ բաներ։ Այս ամեն ինչ ուղղակի բաժանելու է եւ տանելու է նրան, որ ամեն մեկս էլ Քրիստոսի առաջ ուղղակի չեն կարողանալու պատասխան տանք։ Խենք վարվել, խենք ասել, խենք սրա մեջ մնացել։ Եվ երրորդը Մարդասպանը նա է, ով դատում է դիմացինին, 22 համարը, նորից արդեն վերջի երրորդ հատվածն ենք կարդում։ Եվ ով իր եղբորը անմիտ ասի, գեհենի կրակին կդատապարտվի։ Հիմա նորից, եթե մենք շատ չուսումնասիրենք, կարանք որոշ առումով այս երկուսի մեջ տարբերություն չտեսնենք։ Այնինչ տարբերությունը Ռաքայի եւ Մորոսի, որտեղ որ երկրորդ տերմինը Հիսուս օգտագործում է Մորոս բառը։ Նրանում է, որ եթե Ռաքան զուտ նվաստացնող էր, այսինքն դու դիմացինին նվաստացնում ես, ցածրացնում ես, քեզ բարձր ես դարձում։ Մորոսը ավելի դատապարտում է, այսինքն դու ոչ միայն նվաստացնում ես, այլ նաև դու հաստատում ես, որ այն ասած ինչ որ ասում եմ, ոչ թե քեզ նվաստացնելու համար եմ ասում, այլ դու հենց այդ ձևին կաս։ Այսինքն դու անմիտ ես եւ դատապարտված ես այդ ձևին լինելու։ Այսինքն ես դատավճիրն եմ բերում անմիտ լինելու։ Եվ սրա մեջ կա հոգևոր իմաստ։ Արմեն եղբայրս թե մնացած եղբայրներս, երբ որ առակած գրքից խոսում էին, առակած գիրքը ընդհանրապես հիմարներին եւ իմաստուններին ինչ բաժանում էր տալիս։ Հիմարներն ովքեր են։ Ով որ Աստծուն չեն հավատում, այսինքն Աստծուն հակառակ քայլողներն էին, եւ իմաստունները նրանք էին, ով որ քայլում է Աստծո հետ, Աստծո պատվիրաններին համահունչ։ Այսինքն, երբ որ երրորդ հատվածում ասում է, որ դիմացինին դու այդ ձևի դատաստանի առաջ ես, դու անվանում ես հիմար, դու նաեւ ինչ ես անվանում, այդ մարդուն անվանում ես, որ նա ապստամբ է Աստծո առաջ։ Այսինքն սա արդեն դատապարտություն էր։ Դու այն մեկն ես, ով որ մերժում է, անարգում է Աստծուն։ Եթե առաջինը զուտ նվաստացուցիչ էր, ես կարծես նվաստացնում եմ քեզ։ Երկրորդը դա դատապարտություն է։ Դատապարտում ես ասելով, որ դիմացինը անհավատ մեկն է։ Սաղմոս 53:1-ը կարդամ, նորից էս նույն տրամաբանության մեջը։ Ասում է. անզգամը կամ հիմարը ասաց իր սրտում Աստված չկա, հասկանում եք, այսինքն այս տրամաբանությունը շատ հստակ ընդգծվում է 5 տակարանում, եւ երբ որ մարդը օգտագործում էր այս մորոս տերմինը, ինքը ինչ էր ասում, որ դու անաստված մեկն ես, մեկն ես, ով որ արժանի է քարկոծման, այսինքն մեկն ես, ով որ ընդդիմանում է, դեմ է կանգնում Աստծուն։ Գեհենի կրակ, ինչի մասներ խոսքը գնում, ընդհանրապես նորից մենք շատ անգամներ օգտագործում ենք, բայց սա նորից այն կոնտեքստի շրջանակում մենք պետք է հասկանանք, որտեվ երբ որ մարդիկ գեհենի կրակ էին լսում, իրենք շատ հստակ հասկանում էին, թե ինչի մասն է խոսքը գնում։ 5 տակարանում մենք կարդում ենք Ենոմի որդու Ձորի մասին, որը որ մի պահ
որոշ թագավորների կողմից դարավ կռապաշտության վայր։ Այնտեղ թույլ էին տալիս տարբեր զոհեր կատարելու եւ այն աստիճան էր ամեն ինչը հասել, որ շատ մարդիկ իրենց երեխաներին էին նույնպես զոհաբերում։ Եվ Եսայան ասում է, որ կգա ժամանակ, որ այլևս այդ ենոմի ձոր չեն ասելու, այլ ասելու են սպանության ձոր, որտեղ շատ մարդիկ ուղղակի զոհաբերվում էին, զոհաբերություն էր կատարվում։ Հետո երբ որ ժամանակը անցնում է, Հիսուսի ժամանակն է հասնում, այդ հատվածը դարձրել էին աղբանոց։ Ինչի որտեվ այն այնքան զզվելի էր մարդկանց համար, դառ այդ կռապաշտության համար, որ այն ուղղակի քանդուքարապ եղավ եւ այն դարձավ աղբանոց։ Եվ բնականաբար, որտեղ որ կա աղբանոց, ինչ են անում աղբը։ Անընդհատ վառում են, անընդհատ այրվում է, որպեսզի տեղ լինի։ Եվ մարդկանց տրամաբանության մեջ գեհենի կրակը հենց դա էր, այդ էին իրանք հիշում, որ այնտեղ միշտ կրակ կա, միշտ այդ աղտեղությունն է ու անընդհատ այնտեղ կրակը երբեք չի հանգչում։ Եվ Հիսուս վերցնում է այդ հասկացողությունը եւ օգտագործում է այս տերմինը ցույց տալու որոշ առումով անալոգիա կամ նկարագրություն տալու, թե ինչ է սպասվում բոլոր նրանց, ովքեր որ առանց Տիրոջ, ովքեր որ առանց հավատքի կմահանան։ Այսինքն, որպեսի մարդկանց տրամաբանության մեջ այդ ամեն ինչը ձևավորվի եւ շատ հստակ լինի։ Ուրեմն մինչեւ սպանությունը, մինչեւ ֆիզիկապես ինչ որ մեկին սպանելը, Հիսուս տվեց 3 քայլ կամ 3 էտապ, որի մեջ մենք անցնում ենք։ Առաջինը դա բարկությունն էր եւ մենք խոսեցինք, որ որևիցե կերպով մեր կյանքում բարկությունը պիտի թույլ չտանք։ Ես ելի եմ ասում, կարան լինեն հազվադեպ դեպքեր, որը որ նաև Աստծո խոսքն է ասում, որ կարծես արդար բարկությունը հանուն արդարության մարդը բարկանա, որպեսզի Տիրոջ արդարությունը առաջ գա, բայց սրա մեջ շատ զգուշավոր պետք է լինենք։ Իրավունք չունենք ուղղակի ազատ կերպով այդ տերմինը օգտագործելու, ասելու դե ես եթե հոգևոր եմ, ուրեմն հանգիստ կարկարամ բարկանամ, դա արդար բարկություն է։ Երկրորդը նվաստացման մասին էր խոսքը գնում, որ մենք իրավունք չունենք որևիցե մեկին նվաստացնելու, ցածրացնելու կամ ասելու, որ մենք ավելի լավ կարգավիճակում ենք գտնվում, մենք ավելի ցածր կարգավիճակում ենք գտնվում, ինչ որ փարիսեցիներն էին անում, եւ երրորդը որևիցե մեկին դատապարտելու եւ կարծես իր ներսինը քննելու ասելու, որ դու Աստծուն արժանի չես, դու Աստծուն հակառակ ես։ Զգույշ լինենք, որպեսզի մեր քայլերում նման վարք, նման ընթաց չունենանք։ Սակայն նորից, եթե այս քայլերը կատարվել են, սա չի նշանակում, որ ասենք, դե լավ, ես 3 քայլն արել եմ, այլ ֆիզիկապես սպանելը որևիցե տարբերություն չի փոխելու, չէ՞ ժողովուրդ, սրա մասին չի խոսքը գնում։ Այսինքն, այս ընթացքը, որ նույնիսկ կյանքիս մեջ, սրտիս մեջ կատարվել է, դա ինձ դեռևս թույլ չի տալի, որպեսզի ես գնամ ավելին եւ ֆիզիկապես նաեւ մարդուն սպանեմ։ Հիսուս ուղղակի ուզում էր ցույց տալ, որ այդ մարդասպանությունը լոկ միայն արտաքին արարքը չէ, ֆիզիկական մարդուն սպանելը չէ, այլ ինքը սկիզբ է առնում որտեղից։ Սրտից։ Այն ներքին խնդիրը, ներքին հարց է, որը որ ամեն մեկս էլ, ամեն օր ցավոք եմ ասում, այս ամեն ինչին տրվում ենք։ Դրա համար այս հարցը, թե իրականում ով է մարդասպանը, դա մենք ենք։ Ամեն մեկս մեր կյանքի ընթացքում։ Ամեն մեկս Աստծո առաջ, երբ որ թույլ ենք տալի նման բաներ, որ մեր կյանքում տեղի ունենան։ Դրա համար ինչ պետք է անենք։ Դա հետո, մյուս անգամ։ Դրա համար պետք է խնդրենք, որպեսզի Տերը մեզ ների։ Խնդրենք, որպեսզի Տերը մեր սիրտը փոխի, իրական դարձ, իրական ապաշխարություն լինի։ Որ ուղղակի արտաքնապես ինչ-որ քայլեր չանենք, արտաքնապես ինչ-որ որոշումներ չկայացնենք, որ կարծես թե արտաքինից լավ է ամեն բան, բայց ներսից շատ հարցեր ունենք, շատ խնդիրներ ունենք, որոնք որ չենք ուզում լուծենք։ Պետք է խնդրենք, որպեսզի Տերը մեր սիրտը փոխի, որտեղ մենք ոչ մի բան չենք կարող անենք։ Պետք է խնդրենք, որ Տերը մեզ ողորմի եւ ամենակարևորը չլինի հանկարծ, որ մենք կարծենք, որ մենք ինչ որ արդար ենք, սուրբ ենք, ինչ որ կատարելության ենք հասել կամ ուրիշ ինչ որ բաներ է։ Տիրոջ ողորմության ենք ապրում, ամեն պա, ամեն վայրկյան։ Իրապես, եթե Տերը հատուցի մեզ ըստ մեր արարքների, որևիցե մեկը անգամ մեկ վայրկյան երկրից վրա չի կարող մնա։
Դրա համար իրապես Տիրոջ ողորմությամբ ենք ապրում եւ Տիրոջ շնորհքով ենք ապրում։ Եվ սրա համար ենք Տիրոջը փառաբանում։ Սրանով ենք ասում, որ որևէ մեկը Քրիստոսից զատ այլ փրկություն, այլ հնարավորություն չունի։ Դրա համար ենք ուրախանում, որ հնարավորություն ունենք այս կարգավիճակում ինչ անելու, ասելու, որ մենք Տիրոջ զավակ ենք ու նորից ոչ թե մեր միջոցով, այլ Քրիստոսի միջոցով։ Ոչ թե մեր միջոցով, այլ իր թափված արյան միջոցով։ Ինչի, որովհետև այս ամեն ինչ որ կարդացինք, այս դատաստանը, այս ատյանը, այս գեհենի կրակը իրապես մենք արժանի ենք։ Արժանի ենք դրան։ Բայց Տեր Հիսուս Քրիստոս մահացավ, որպեսզի մեզ ազատի այս ամեն ինչից, որպեսզի մեզ կյանք տա։ Դրա համար ենք ուրախանում, դրա համար ենք ցնծում, թե ինչի ենք արժանի ու ինչ Տերը ինչին արժանացրեց։ Համար եկեք աղոթենք, խնդրենք, որպեսզի նախ եւ առաջ Տերը մեզ ների բոլոր այն դեպքերի ժամանակ, երբ որ իրապես եղբորը նեղացրել ենք, քրոջը նեղացրել ենք, մեր սրտում բարկացել ենք, ինչ որ բաներ ենք արել, որը իրապես չարժեր է ձև վարվել, չարժեր է ձև քայլել։ Խնդրենք, որպեսզի Տերը ների եւ երկրորդ քայլը գնանք ու խոսենք, գնանք ու ներողություն խնդրենք։ Որպեսզի խաղաղություն լինի, որպեսզի հաշտություն լինի։ Հակառակ բան, ուղղակի ուրիշ բան Տերը չի ակնկալում մեզանից։ Ինչքան էլ ասենք, դե ինքն իր տեղն ունի, այս կողմ են կողմ, սրա մասին չի խոսքը գնում։ Ինքը իր տեղն ունի, տեղը չունի, ամեն մեկս մենք Աստծո առաջ ենք պատասխան տալու։ Թող ինքը իր համար պատասխան տա։ Դու քո տեղը ինչ որ արել ես, դրա համար ներողությունդ խնդրի։ Քո տեղը, քո որոշումը, քո քայլը կատարի։ Մնացածը իր խնդիրն է։ Մեր խնդիրը չի։ Իր համար չենք խնդրում ներողություն։ Խնդրում ենք, որպեսզի ազատ լինենք այդ ամեն ինչից։ Եկեք աղոթենք։ Տեր Աստված իրապես այն ամեն ինչ որ կատարվում է աշխարհիս վրա, Հայր, ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչպես ես դիմանում այդ ամեն ինչին եւ ինչպես ես ողորմում։ Որովհետև ամեն մեկն էլ իրապես մեղանչել են քո առաջ եւ ըմբոստ են քո առաջ, Տեր։ Ամեն վարքյան, ամեն պահ, Տեր։ Եվ այս ամեն ինչը քո առաջ է, քո աչքերի առաջ է, Տեր։ Դու գիտես ամեն մարդու ներքին խորունգ բաները, մտածմունքները, մղումները, Տեր, բայց շարունակում ես ողորմել, շարունակում ես սիրել, շարունակում ես ճշմարտությունը փոխանցել, շարունակում ես փոփոխություն բերել, Տեր։ Շնորհակալ ենք, որ մեզ ողորմեցիր, գթացիր եւ քո որդուն ուղարկեցիր, որ խաչի վրա մահանա մեր համար, իմ համար, որպեսզի կյանք ունենանք, որպեսզի հնարավորություն ունենանք տեսնելու, թե ինչ գեղեցիկ ու հրաշալի ես դու ողորմած Աստված, թե ինչ է նշանակում շնորհքով ապրել, թե ինչ է նշանակում քո ողորմությունը, քո սերը տեսնել ամեն պահ, ամեն վայրկյան, որտեվ ամեն մեկս էլ այո այդ մարդասպանի կարգավիճակում են գտնվում, որտեվ ամեն մեկս էլ մեր կյանքում թե բարկացել ենք, թե նվաստացրել ենք, թե նույնիսկ դատապարտել ենք, Տեր։ Ուստի աղոթում եմ ով Հայր, որ ներես ամեն մեկից, Տեր, որ մեր ընթացքում, մեր քայլերում, Հայր, նմանվենք քեզ, նմանվենք քո օրինակին, խոսքիդ մեջ աճենք ու առաջնորդենք միմիայն քո ճշմարտություններով, Տեր։ Աղոթում եմ բոլոր եղբայրներիս ու քույրերիս համար, որպեսզի իրապես միաբանես մեզ քո խոսքի շուրջ, որ այն ամեն ինչ որ անենք, քեզ փառավորենք, Տեր։ Եվս մեկ անգամ ների՛ր մեզ, ողորմիր, օգնի, որ միշտ մեր հայացքը դեպի քեզ լինի, Տեր, որ ոչ թե մեկս մյուսով համեմատվենք, այլ քեզ հետ համեմատվենք, Տեր, որպեսզի ձգտենք առավելագույնին, որպեսզի ձգտենք այն սրբությանը, որտեղ դու մեզ կանչեցիր, ասացիր, որ ձեր հոր պես սուրբ եղեք, Տեր։ Ուստի խոսքովդ սրբիր մեզ, մաքրիր մեզ, որպեսզի խոսքիդ մեջ աճենք եւ օր-օրի էլ ավելի նմանվենք քեզ։ Եվ ամեն ինչի փառքը միմիայն քեզ լինի, Տեր, որտեղ միայն դու ես արժանի ամեն փառքի։ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։
Thank you.